Արդեն այսօր կարող ենք փաստել, որ հայկական YouTube-ը զարգանում է։ Ես շատ շուտով Հայաստան կբերվի մի քանի YouTube-ի արծաթե կոճակներ, իսկ թե ովքեր են այդ ալիքները, դիտեք հաջորդի, բայց մինչև այդ բաժանորդագրվեք ալիքին և եկեք հասնենք իմ նպատակին։ 10,000 բաժանորդի, բաժանորդագրվիր ալիքին, եթե առաջին անգամ ես, և դիր լայք այս վիդեոյի տակ։ Ինչպես նաև մեկնաբանություններում գրիր, թե ով է քո ամենասիրելի բլոգերը։ Եթե այսքանը կատարեցիր, մաղթում եմ քեզ բարի դիտում։ Անի Մակարյան, պոզիտիվ ալիք, պոզիտիվ աղջիկ։ Այսօրվա մեր թոփի 5-րդ հորիզոնականում երիտասարդ և տաղանդավոր աղջնակ Անի Մակարյանն է։ Նրա ալիքը ներկայումս ապրում է մեծ ակտիվություն։ Անի տեղադրած տարբեր տեսակի հոլովակները ու ամենակարևորը որակը անտարբեր չի թողնում ոչ մեկի։ Այն վիդեոները, որը նկարում է Անի Մակարյանը, հայկական YouTube-ում ունի մեծ դիտողականություն, որը կբերի և կհասցնի 100,000 բաժանորդի սահմանին։ Կոլյա 952, հայկական YouTube-ի 5 ալիքներից է Կոլյայի ալիքը։ Ներկայումս Կոլյան հիմնականում նկարում է կարճ թեմատիկայով տեսահոլովակներ, իսկ ալիքի ակտիվությունը այդքան էլ բարձր չէ։ Սակայն, եթե Կոլյան ամբողջովին իրեն նվիրի իր ալիքին, ապա հավատացնում եմ բոլորիդ, որ շատ շուտով ևս մեկ YouTube-ի արծաթե կոճակ կգա Հայաստան։ Բիձա, ամենասիրված հայ բլոգերներից է Գոգան, նույն ինքը Բիձան։ Ալիքի սյուժետով փոքրինչ տարբեր մյուսներից, սակայն զվարճալի ու պոզիտիվ, հիմնականում սքեթչերով ու վայներով հագիցած այս ալիքը նման տեմպերով զարգանալու շնորհիվ մինչև ձմեռ կհասնի 100,000 բաժանորդի անկասկած։ Վիզվ տև է, Արսենի ալիքը այն ալիքն է, որը ունի ամենամեծ հնարավորությունը հասնելու արծաթե կոճակին։ Զվարճալի տարբեր տեսակի վիդյոներով հագեցած ես հայկական հզոր ալիքը հայկական YouTube-ի մեծություններից է։ Արսենը իր յուրօրինակ ֆրանկերի ու գրեթե ամեն ամիս կազմակերպող կոնկուրս մրցույթների շնորհիվ կհասնի վաղեմի երազանքին անկասկած։ Ռուբեն Եսայան, հերթը հասավ հայկական YouTube-ի այս գերալիքին։ Ռուբենի բացարձակ աշխատասիրությունը նրան դարձրել է այն ալիքը, որը մինչև ամառվա վերջը անկասկած Հայաստան կբերի YouTube-ի արծաթե կոճակը։ Ռուբենից բոլորը կարող են վերցնել ամեն ինչ։ Ռուբենը օրինակ է և իմ համար, և բոլոր նրանց համար, ովքեր նպատակ ունեն YouTube-ում հասնելու որևէ հաջողությունների։ Ուղղակի պետք է սիրեք ձեր գործը և անեք այն հաճույքով, ինչպես Ռուբենը, և կունենաք մեծ հաջողություններ անկասկած։ Ահա և այսքանով ավարտվում է մեր այսօրվա թոփ 5-ը։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորին վիդեոն դիտելու համար մինչև վերջ։ Բաժանորդագրվիր ալիքին, մի մոռացիր իր նպատակի մասին, 10,000 բաժանորդ հասնելուն, մնացել ընդամենը մի քանի հազար բաժանորդ, որը ձեր շնորհիվ կարող է դառնալ իրականություն։ Իսկ այսօր այսքանը, ձեր հետ է Ժորան, ցտեսություն։